Գնարա Ալեքսանյան, Թոշակառու, բայց չեմ դադարում մնալ մանկավարժ։ Ես այստեղ եմ, որովհետև չեմ կարող լինել, որովհետև կրթության և դաստիարակության հարցը այսօր վստահված է։ Ես կարող եմ ասել չափազանց անտեղյակ մարդկանց, որովհետև այս ժանա կոչված, ես չգիտեմ, արդյոք այս կինը կարողանա երկու բաժակ սուր ճեպել։ Ինձ վրա այն տպավորությունն է թողնում, որ սրան երևի պիտի փչեն, նստեցնեն, փչեն, կանգնեցնեն, երևի դրա ուժն էլ չունի, որտեղ նա ոչ միայն նվազ է, որի համար ես իրեն խղճում եմ ուղղակի, նաև նա ոգի չունի, նրա խոսքը, նրա մտածելակերպը, նա մենակ Նիկոլի Ստրուկն է, Ստրկուհին, ներողություն եմ խնդրում։ Այս տիկինը, որ դարձավ նախարար, նախքին էլի անհաջող նախարարներից հետո, այն նախկած դդումը, որին դեմ մենք այստեղ շատ պայքար ենք մղել, այն Դումանյանը, նրանից հետո ինքը, որ դարձավ նախարար, ինքը կրթության և դաստիարակության ազգային հայեցակարգ ներկայացրեց, եղել է այդպիսի բան, ես որ տեղյակ չեմ, ես որ միշտ իրադարձությունների կիզակետում եմ, ես չգիտեմ նման բան։ Այդ հայեցակարգի բացակայության հետևանքն է, որ ադրբեջանցիները մեզ համար դասագիրք են լեգում, որ Աշոտ Ղուկասյան հեղինակի հաղթած դասագիրքը շպրտել են մի կողմ, և բերում են Սմբատ Հովանուսյան ոմն սողունի գրած դասագիր, դա սողուն է։ Մեր երկրի վիճակը այսպիսին է, որտեղ մեր տան գողերը մեր տնից են։ Եզը ներողություն, իմ երջանկահիշատակ մայրն ասում էր, գողը տանից, եզը երդիկից, այս սրա հետևանքն է։ Հիմա ես շատ վրդովված եմ ուսուցիչների վարմունքից։ Ինչ է նշանակում, ես այդ գրքով չեմ անցնում, գրված է սեղանին, դուք խաբեբաներ եք, թե ուսուցիչ, դուք խարդախություն եք ուսուցանում երեխաների հոգում, թե պիտի ազգային ծիները բուրբուքեք, որ բողբոջեն։ Առանց այդ էլ մեր սերնացանները այս իշխանությունների այլանդակ, այլասերված քաղաքականության հետևանքով մեր սերնացանները մնացին հողի տակ։ Այսօր մենք հսկայական խնդիրներ ունենք բանակի հարցում։ Եթե դու ուսուցիչ այսօր ասում ես, որ գիրքը դրված է, այսինքն որ ստուգեն, տեսնեն, որ գիրքը դրված է սեղանին, խաբեբա, դու ուսուցիչ չես, վտանգավոր է քեզ նմանի ձեռքը, բան ինչպես հույներն էին ասում, տաբուլա ռազա տալ, անգրել տախտակ, դու քո խարդախությունն ես գրել այս հենդի վրա, և ես չեմ կանգնում ուսուցիչների այսօրվա բողոքի կողքին, որտեղ արժանի չեմ համարում։ Ալեն Սիմոնյանը գլուխը պատին է տալիս, պատներ գլխին, ես քանիցս ասել եմ, այ անգրագետ ամուս, այ թուրքի վաստակ, ներողություն եմ խնդրում ակնդրից և ունկնդրից, սա ինձ հավասար, ինձ սազական բարապաշար չէ, ինձ ճանաչողները միշտ իմացել են, որ ես ոսկեղենիկ հայրենիկ կրող եմ եղել, այսօր ես այսպիսի բարապաշար եմ օգտագործում, որտեղ սրանց մասին հիշեր կարող հարգալից խոսել, որտեղ ներսումս վառվում է ամեն ինչ։ Ալեն Սիմոնյան կամ Ալյոն Ուխան ավելի ճիշտ, որովհետև այդ ներողություն 18 թվականի մայիսի 8-ի օրը հրապարակում իր ընկերներն էին ասում, Ալյոն Ուխան մեր պարուհին, դարձավ իշխանություն, տեսնես մեզ կհիշի, մեկն էլ մյուսին ասում էր, արա կարողա վրա իշխանի, ինքան բան ենք բերել դրա գլխին, ես չի Ալյոն Ուխան, Ալյոն Ուխան ծնվել է թեքից ու մրից, իր մորից է ծնվել, չէ, թեքից ու մրից, էլ ուրիշ ինչ կարող էր անել, և թևերը բռնած երիտասարդի դեմքին թքելուց հետո երեք ինչ-որ օրենքի նախագիծ էր բերել ինքը, և էլի մի իր նման դուրս պրծուկ, սրան
են ոչ ամոթ ունեն, ոչ պատկառանք ունեն, ոչ ազգային պատկանելություն ունեն, սրանց ուսքն ու միտքը մենակ կյանքը վայելելն է, այներ կենսաբանորեն, ոչ ոգեղեն, եթե սրանց մեջ ոգի նստած լինել, սրանք կվախենային գանձասարի անեծքից, կվախենային, ես բանակի օրվա արետոն նորից գնացել էի, Երաբլուր, այնտեղ Տեր Հովանեսը գիտեք ինչ ասաց, ասաց հուլիս օգոստոսին գնալու եմ ես, գնալու եմ Արցախ, ասաց ես պիտի դառնամ հայոց եկեղեցիների ու վանքերի բոլոր զանգերի լեզվակը, առանց այդ լեզվակի զանգերը չեն կարող ողողանջել։ Երբ որ ինքը լսել էր իմ այս հարցազրույցը, ասաց բայց ինչու միայն ես, ամբողջ Արցախը պիտի վերադառնա, ես այսպես շատ մեծ սիրով, մեծ համարում ունեմ այդ մարդու նկատմամբ, ասել եմ Տեր Հովանես, դու ինքդ հենց Արցախն ես, որ կաս, լինելու ես ժողովուրդ, մենք ոտքի ենք կանգնելու, մենք ուղղելու ենք մեր մեջքը, ինքեսում մի այսպիսի քարատող կա, երկիրն ա երկիր, Հայաստան երկիր, գործավակները թերիք կրանան, ոտքի ել, սուրդ վեր պարզիր կրկին, Հայա Աստվածը թող մեզ պահապան։ Ես համոզված եմ, այդ օրը գալու է, ես ինձ խոստացել եմ, որ ոչ միայն այս դուրս պրծուկների, այս թուրքի լամուկների վայրեջքը պիտի տեսնեմ, այլև Հայաստանի ճախրը։ Նոր մեռնեմ, արդեն պետք չի լինի։